Afiş tatlıdan bıçaklı zanımdan ağlanan dursun, nana rahat tahsil edilir. Pekaz Osman mı almışsın kadın? Stav. Bu da mağazalar bir düşünme olacaktır. Eza Etaz Osman ağzını kıstal. Çünkü bu vakatlar var, sahneli derler. Ama size yok bu olu bu. Stal kıçakta da bunlar başkası. Ağzını kıstal. Ne kadar da böyle yap ki aydın verdiği kuruşuma ne kadar ağzını kıstal. Vorebe cüncü çıka stal bari vere. Kasse tarı kalora devi masa. Կարող եք դուք նայել ուշադրություն դարձնեք, սթափ բարի վրա ոչ մի ջնջուկ չկա, այսինքն չի եղել խմածություն տոկոս գրած, ջնջածա եւ սթափա գրած։ Անցադատական նիստին այստեղ քերականական մեծ բանավեճ գնաց, համընթաց բարի ըմբռման հետ կապված։ Եվ քաղաքացի Բալոյանը այն ներկայացրեց, համընթացը դեմի բարը գրել է, էլի այդպես ինչ ա եղել ոչ։ Այնինչ խոսքը գնում էր ձևական համընթաց բարը, համընթաց գնացող, թե համընթաց ուղղությամբ կանգնած մեքենայի մասին։ Ուրեմն դա բոլորովին կարևոր չէ, ձևական չէ, այդ համընթաց մեծ բառը, որ հենց այնպես գրվել է, բայց այս անգամ մենք ստարի վրա, մենք հիմա շատ կոնկրետ անալու ենք, և ես հարգելի դատարան, ուզում ձեր ուշադրությունը գրավել նույն ստարի վրա։ Ենթադրենք ստարը, գրել եմ ես, կիսամեռ վիճակում ս եմ գրել։ Եթե հանեք, դա պիտի նշե, խնդրում եմ դուրտեք խոսել։ Ինչ է նշանում, ստարը լավ չի գրած, ստարը հանեք, լինի թափ։ Եթե այնտեղ լիներ ջնջված անստափ, ես կհասկանայի անստափ, այսինքն հարբած, բայց եթե ստարը գեղեցիկ չի, դա ոչինչ դեռ չի նշանակում, կամ փոչիկ է ավելացած, կամ երեք փոչ, հանեք ստարը, թող դառնա թափ, ինչ ուզում եք։ Այստեղ որևէ բան չնշանակող, ես առաջարկում եմ ստայի փոփոխություն, այստեղ ոչինչ չի փոխում, հանեք, մտցրեք, ինչ ուզում եք արեք, ոչինչ չի փոխում, սա է իմ կարծիքը, եւ իմ զարմանքը համընթաց բարի եւ ստարի հետ կապված է։